չի դեմ արշավետը ինչ, բայց արատավոր երևույթ է ձևավորվում, ես կապում եմ դա մեր ակտիվության հետ, և առնվազն ոչ կորեկտ եմ համարում, նման ձևակերպումները, որովհետև մշակույթի նախարարությունը և ոչ էլ մեր քաղաքը տեղյակ չեն եղել որևէ համերգ կազմակերպման մասին։ Եթե ես ձեր լրատվամիջոցում հայտարարեմ Վաղը Մանուկի ազգությունը, դուք ինչ չեք հարցնի, թե ինչ են կազմակերպում, ինչ ծախսեր են պետք, ինչ են պետք ապահովել, մենք տեղյակ չենք եղել համերգ կազմակերպման մասին։ Ինչպես է ստացվում, որ դուք ընդհանրապես ոչ մի բան ստեղյակ չեք լինում։ Ձեր ձևակերպումը կորեկտ չէ։ Դուք եք մի անգամ նախորդ անգամ են ասեցիք տեղյակ չեք, ես անգամ եմ տեղյակ չեք, բան չի ձեզ տեղյակ։ Դե որովհետև ձեր նման եք մտածում։ Ինչ ձևակերպում եք ձեր։ Դուք նախորդ բանից որ կազմակերպել եք դուք։ Նորից եմ կրկնում, կազմակերպիչը մեր քաղաքի, կազմակերպիչը մեր քաղաքի կամ մեզ որևէ կերպ տեղյակ չի պահել։ Ոչ ունենք պայմանագիր, ոչ ունենք պայմանավորվածություն։ Ինչո՞վ եք պայմանավորված, ինչ են աշխատում ձեր հետ, մի գուցե ձեր անձով եք պայմանավորված, ինչ ուներ են տեսնում, որ ձեզ տեղյակ չեն պահել։ Նրանք պարտավոր են պայմանագիր կնքել հարգելիս մեր քաղաքի հետ, որևէ պայմանավորվածություն չի եղել։ Ապահովել երեկոյան համերգ, դա նշանակում է ապահովել լուսավորություն, աշխատակիցներին, համապատասխան պայմաններ համերգի համար։ Կազմակերպիչը ինքն է համերգ համերգը։ Մենք ինչ կապ ունենք այդ համերգը։ Բանավիրյան, կազմակերպիչի հետ փորձել եք պարզել, թե ինչ ունե բանի։ Մեր քաղաքի ղեկավարը բացել է կազմակերպիչների հետ, և կազմակերպիչը պատճառաբանել է տոմսերի քիչ վաճառքի եղանակային պայմանների վերաբերյալ։ Այսինքն համերգը համվել է, որովհետև տոմսերը քիչ են վաճառվել։ Այդպես են մեկնաբանել, մենք տեղյակ չենք։ Մենք ամբողջ ամռան ընթացքում երկու տասնյակից ավելի միջոցառումներ ենք իրականացրել, և Զվարթնոցում, և Գառնիում, և մյուս պատմամշակութային քաղաքների տարածքներում։ Մեզ համար համերգային ծրագիր կամ միջոցառում կազմակերպելը մեզ օգնում է, որպեսզի մենք հանրարճակենք այդ պատմամշակութային հուշարձանը։ Մեզ համար դա իսկապես ցանկալի երևույթ է, և որևէ մշակութային կոլեկտիվ, համերգային կոլեկտիվ, թատերական, այդուն է Վահան Արձունին, որևէ պահի կարող են համերգ կազմակերպել, որևէ խնդիր չկա։ Բավոն է պատճառը, որ Facebook-ում ինքը ցույցում է, որ իր համերգը չի վաճառվել, այսինքն պատճառները ուրիշ ձևով են ներկայացնում։ Ես չեմ ուզում որակել դա։ Իսկ Թուխիկյանի հետ հանդիպեցիք։ Իվեր Թուխ պարզաբանեցիք։ Չենք հանդիպել։ Պարզաբանումներ չեն արվել այսքան։ Ախր ում հետ պարզաբանենք։ Ինքը ցանկանում է ձեզ հետ հանդիպել պարզաբան Տիկին Թուխիկյանը, ցանկանում է ձեզ հետ հանդիպում ունենալ։ Տիկին Թուխիկյանը մեր թանգարանի տնօրենն է, մենք աշխատանքային կարգով մշտապես հանդիպումներ ունենք, երբ որ ունենք պարզաբանում։ Այսինքն այդ հարցով դեռ պարզաբանումներ չեն արվել, դուք նշեցիք, որ հնարավոր է այդ հարցով որևէ պարզաբանում պետք չի անել, ընդհանրապես պետք է պաշար ձևակերպել։